Ցանկացած Հայաստան խմբակցության падգամավոր, որ պատրաստ է ինձ տալ իր ավելացված 450 դրամ, 1000 դրամ աշխատավարձ ամեն ամիս, ես երաշխվում եմ, որ իրան եւ իր ամբողջ ընտանիքի անդամին կապահովեմ մակարոնով։ Համաձայն եք, եկեք գործարքի գնանք։ Ինչքան պետքա տամ, պետքա հետը կետչուպ է կտամ, չգիտեմ, եթե պեստոյով եք ուզում, պեստոյ էլ կառնեմ։ Եկեք այդ գործարքին գնանք, որ դուք ասում եք գները բարձրացել են, այո, գները բարձրացել են։ Խոսում եք ծառայողական մեքենաներից, պատավատներից։ Քաղաքացիների միջին աշխատավարձը 170,000 դրամից դարձել է 270,000 դրամ։ Այո, այդտեղ կա արդարացում։ Այն մարդը, որ չէր աշխատում, չուներ գումար, այո, իր համար գուցե այդ մակարոնի թանկացումը շատ ավելի ծանր է երևում։ Մենք էլ ենք դա ասում, բայց մենք էլ ենք ասում, որ այդ պետք է հաղթարվի աշխատանքով։ Խոսում եք պատավատապետությունից։ Այս տարվա հունվարի 1-ից մենք որպես հանձնաժողով այլևս մեքենա չունենք։ Ձեր ֆրակցիայի ղեկավարը իմ կողմից հարգած պարոն Սեյրանովյան, որ պահին հրաժարվեք այդ պատավատից, ես երաշխավորում եմ տարեկան տրանսպորտի փաթեթ ձեզ կգնեմ։ Հրաժարվեք հենց վաղ։ Մենք այլևս չունենք, դուք ունեք, եւ կամ ձեր ֆրակցիայի պատգամավորին ասեք, որ պատավատապետությունից որ խոսում է, թող ձեզ նայի, որտեղ մենք այլևս չունենք, բայց դուք ունեք։ Որ պահին գաք ասեք, ես հրաժարվում եմ այս պետական մեքենայից, երաշխավորում եմ 90,000 դրամանոց, կամ կարծեմ դուք նաև նախկին զինվորական եք, ունեք հաշմանդամության կարգ, նաև մեր բարեփոխումներում մի քիչ զեղչով կառնենք։ Եկեք այստեղ կանգնեք, ասեք, ես հրաժարվում եմ պատավատից, մենք ձեզ կապահովենք։ Մակարոնից բացի տենց ակցիաներ էլ կարող են։ Նայեք, ասում եմ, ուժի մեջ է, հենց հրաժարվեք այդ ավել 450,000 դրամից, ես երաշխավորում եմ, որ կտամ։